Բարև բոլորին, շատ հաճելի օր ենք այսօր ունենալու, միանշանակ շատ կարևոր, շատ լավ, շատ պրոֆեսիոնալ տոպիկների մասին ենք մենք այսօր խոսալու։ Նախապես ուզում եմ ներողություն խնդրեմ, որովհետև խոսալու եմ եւ հայերեն եւ օգտագործելու եմ նաեւ անգլերեն բառեր, ներողություն Ռուբինա Նազարյան, ներողություն բոլոր հայեցի մարդիկ, բայց մեր HR ոլորտը դեռևս ամբողջությամբ չի հայաֆիկացվել, դրա համար մենք ստիպված ենք օգտագործել։ Ափսոս, շատ ափսոս, որ չենք կարող Անի հետ շատ էին քննարկում, որ սարնելու է մի հատ մեզ դալիճում, լինելու է ասենց face to face այդ առերես շփում ալնելու, ցավոք սրտի մենք հիմա այդ հաճույքը չունենք առերես շփվելու, բայց հուսով եմ online ձեր ակտիվությունը այնպեսին կլինի, որ մենք ընդհանրապես չենք զգա այս կորոնավիրուսային արգասիքը, այսպես ասած, դրա շատ խնդիրները մեր վրա այսօր չենք զգա եւ բավականություն կստանանք ընդհանուր process-ից։ Քանի որ մենք ունենք բավականին ամեն մի ներկայացնող ունի շատ քիչ ժամանակ ներկայացնելու համար, դրա համար արդեն անցնեմ բուն թեմային։ Այսօր ես կներկայացնեմ business acumen-ը որպես HR-ի կարևորագույն կոմպետենցիաներից մեկը կամ կոմպետենտություններից մեկը, ինչպես որ ասում են հայերենում։ Անցնելով առաջ մի փոքր խոսամ իմ մասին, այո, այս պահի դրությամբ ես աշխատում եմ Data Art Հայաստանում, լոգոն, որը cover-ում դրած Data Art-ինն է հենց։ Մռկ-ում իմ կարիերան սկսել եմ 2008 թվականից, հիմնականում հենց սկսել եմ TT ոլորտում, իմ մռկը հենց HR հենց բուն կարիերան հենց սկսեցի IT-ից։ Ինչ որ գրած աստեղ սա ճիշտ է, ես սիրում եմ մարդկանց, ովքեր որ մտածում են իրենց զարգացման մասին, սիրում եմ մարդկանց, ովքեր որ անթատ աճում են, զարգանում են, չեմ հավատում նրան, որ մարդը մեծանում է ու վсё, դրանով ուրեմն ինքը կարա համանապակվի իր գիտելիքներով, գիտելիքները անսպառ են եւ մեր ինտերնետային բաց դարում միշտ դրան կարելի է լավ եւ հասանելի կերպով ձեռք բերել եւ այո, դուք հիմա հենց դրանով եք զբաղված եք եւ շնորհակալություն ձեզ դրա համար։ Եթե մի փոքր ավելին կուզենայի մասին իմանաք, խնդրեմ կարող եք LinkedIn-յան edge-ը այցելել, կարող եք connection-ներ ուղարկել Facebook-յան edge-ը այցելել եւ նույնպես այնտեղ կարող ենք connect լինենք եւ շարունակենք մեր շատ հաճելի շփումը։ Նախան անցնել բուն հենց business acumen-ին, ես մի երկու բառով ուղակի թեքեմ այստեղ, հա, որ բիզի հասանելի լինի։ Կներեք, այսպես անեմ, որ ավելի ճիշտ լինի։ Okay. Ես մի երկու բառով կուզենամ հիշեցնեմ, թե ինչ է կոմպետենտությունը, ինչ է իրանից ներկայացնում եւ ինչի մասին ենք մենք առասարակ խոսում այսօր, հա։ Կոմպետենտությունը ըստեղ մի քիչ ավելի բացված տեքստով է գրած, բայց եթե շատ կարճ ասեմ, դա հենց այն գիտելիքների հմտությունների ունակությունների համադրությունն է, որոնք որ մեզ անհրաժեշտ են, որպեսզի մենք կարողանանք հաջողություններ ունենալ կոնկրետ այն դերակատարման մեջ, կոնկրետ այն պաշտոնում, այն հաստիքում, որը մենք այս պահի դրությամբ զբաղեցնում ենք։ Այդ ամեն ինչը կոչվում է կոմպետենտություն։ Ինչպիսի կոմպետենտությունների մոդելներ կան, դրա մասին էլ եկեք մի փոքր խոսանք, հա, կոմպետենտության տարբեր մոդելներ կան։ Առաջին մոդելը դա հիմնական կամ organizational core մոդելն է, որը վերաբերում է կազմակերպության ընդհանուր, այսինքն մի կոմպետենտությունների հավաքա, որը ընդհանուրը ամբողջ կազմակերպության համար, այսինքն կազմակերպության բոլոր աշխատողները, բոլոր անդամները իրենք պետք է ունենան այս կոմպետենտությունները, որպեսզի հաջողություն ունենան իրենց դերերում եւ ընդհանուր առմամբ որպեսզի բիզնեսը հաջողակ լինի եւ բիզնեսը գնա դեպի հաջողության։ Օրինակ այդպիսի մի օրինակներից կարող լինի հաղորդակցման հմտությունը, բավականին լավ ծեծված թեմա է 2021-րդ դարում եւ բոլորս էլ հիմնական կազմակերպություններում հենց հաղորդակցման հմտությունը կամ հաղորդակցման կոմպետենտությունը ինքը համարվում է որպես հիմնական հմտություն, հիմնական կոմպետենցիա։ Ֆունկցիոնալ կոմպետենտության մոդելը դա ավելի շատ վերաբերվում է կոնկրետ կոմպետենտությունների հավաքին, կոմպետենտությունների մոդելին, որոնք բնորոշ են կոնկրետ ֆունկցիոնալ բաժնին։ Օրինակ, հիմա մենք խոսում ենք HR-ի կոմպետենտության մոդելի մասին, չէ՞։ Ամեն մեկս քննարկում ենք HR-ի կոմպետենտություններից որևիցե մեկը, ես Spider-ի business acumen-ն եմ վերցրել, եւ դա ֆունկցիոնալ կոմպետենտություն է համարվում, քանի որ վերաբերում է HR domain-ին, HR function-ին է վերաբերում։
Հաջորդ երկուսը դրանք աշխատանքային կոմպետենտությունն է, այսինքն սա կոնկրետ այս մոդելը վերաբերում է արդեն կոմպետենտության, որը որ բնորոշ է կոնկրետ աշխատանքներին, հա, ենթադրենք, չգիտեմ, ծրագրավորողները, Java ծրագրավորողները, իրանք պետք է ունենան այս կամ այն կոմպետենտությունները, որպեսզի հաջողակ լինեն իրենց դերում, իրենց պաշտոնում։ Եվ իհարկե առաջնորդական կոմպետենտությունն է, այստեղ անգլերենով բաց եմ թողել այդ բառը leadership։ Այո, սա կոմպետենտության մի հատ առաջնորդական կոմպետենտության մոդելը վերաբերում է իհարկե բոլոր այն կոմպետենտություններին, որոնք պետք է ունենան կազմակերպության առաջնորդները։ Նու դա այդպիսի կոմպետենտություններից մեկը կարող լինի coaching-ը եւ mentoring-ը, որը որ պարտադիր է, որ առաջնորդները ունենան, որպեսզի իրանք նեն հաջողակ կոնկրետ իրենց կազմակերպություններում։ Հիմա անցնելով բուն ներածականը թողեցինք եւ հիմա անցնենք արդեն բուն business acumen-ին։ Business acumen-ը ինչպես է սահմանվում, եւ ես ուզում եմ ամենակլասիկ սահմանումը տալ, այստեղ business acumen-ը սահմանվում է որպես գիտելիքներ, հմտություններ, կարողություններ, որոնք անհրաժեշտ են կազմակերպության գործառույթները, ֆունկցիոնալ բաժինները եւ արտաքին միջավայրը հասկանալու համար։ Այսինքն ոչ միայն մենք պետք է հասկանանք, թե ինչպես են գործում մեկ կոնկրետ մեր բիզնեսում, ինչպես են գործում բաժինները, ինչ ֆունկցիաներ գոյություն ունեն, ինչ ստորաբաժաններ կան, ինչպիսի դոմեյներ կան, այլ նաև պետք է հասկանանք, թե ինչ է կատարվում արտաքին միջավայրում։ Եվ նաև պետք է կարողանանք հասկանանք business acumen կոմպետենցիան, կոմպետենտությունը մեզ օգնում է, որպեսզի մենք հասկանանք արտաքին միջավայրի կապը եւ նրա ազդեցությունը կոնկրետ մեր բիզնեսի վրա։ Դրանք արտաքին միջավայրի ազդեցություններից մեկը, օրինակ, կարող լինի քաղաքական ազդեցությունը, մի հատ շատ արդիական ազդեցությունն էլ ես հիմա կարող եմ ասել, դա իհարկե կորոնավիրուսն է։ Տեսեք, պանդեմիան ինչ մեծ ազդեցություն ունեցա բոլորիս բիզնեսների վրա, եւ ցավոք սրտի բիզնեսներ կան, որոնք որ ստիպած դիմեցին կտրուկ քայլերի, իսկ բիզնեսներ կան, ովքեր որոնք որ իրականում բավականին շահավետ դիրքերում հայտնվեցին, քանի որ ենթադրենք առողջապահական համակարգում էին իրենց բիզնեսները գտնվում եւ բնականաբար այդ ամենից շահեցին։ Այս կոմպետենտությունը օգնում է մեզ կիրառել բիզնես եւ վերլուծական գործիքները, որպեսզի HR-ի ռազմավարությունը, HR նախաձեռնությունները համահունչ լինեն եւ բավարարեն կազմակերպության ընդհանուր ռազմավարությանը։ Ես շատ դժվարացա թարգմանել եւ գտնել որևիցե այլ ընտրանք, եւ շատ կուզենայի իհարկե թարգմանել business acumen-ը հայերեն, բայց ոչ մի ձեւ չեմ կարողանա դա թարգմանել, դրա համար թողեցի բառը այնպիսին, բառակապակցությունը այնպիսին, ինչպիսին այն կա։ Բայց եթե մեր ժողովրդական լեզվով ասեմ, ինչի մասին է խոսքը գնում, սա խոսքը գնում է ձեր business կտացակի մասին։ Իսկ ինչքանով եք դուք հասկանում, ինչքանով դուք ունեք այդ business կտացակը եւ ինչքանով չունեք։ Եվ բնականաբար, որպեսզի հասկանանք ինչքանով ունեք կամ ինչքանով չունեք, պետք է հասկանանք, իսկ ինչ է նշանակում, երբ որ մարդը ունի այդ business acumen competency-ն, հա։ Հասկանալու համար մենք պետք է իմանանք, որ business acumen-ը ինքը որպես մեծ կոմպետենտություն, որպես մեծ կոմպետենցիա, ինքը ունի sub-կոմպետենտություններ, այսինքն բաժանում է մանր կոմպետենտությունների։ Ես այդտեղ ներկայացրել եմ այդ մանր կոմպետենտությունները եւ բացի դրանից ներկայացրել եմ այն վարքագծային ինդիկատորները, որոնք օգնում են մեզ հասկանալ, արդյոք մարդը, արդյոք մասնագետը, կոնկրետ HR մասնագետը տիրապետում է այս կոմպետենտությանը, թե չի տիրապետում։ Առաջինը մեր մոտ իհարկե գալիս է ռազմավարական ճկունությունը, agility-ին ուրիշ ձև չկարողացա թարգմանեմ, բայց անգլերեն դա անչում է որպես strategic agility։ Եվ ինչպես մենք կարող ենք հասկանալ, արդյոք կոնկրետ մասնագետը դիրապետում է, ունի այս կոմպետենցիան, թե չունի։ Եթե մասնագետը հասկանում է արդյունավետ recruitment-ի կառավարման եւ հիմնական բիզնեսի ֆունկցիոնալ գործառույթների միջև ռազմավարական կապը, այդ նշանակում է, որ ամեն ինչ նորմալ է, այսինքն մարդը, մասնագետը մեր ունի ռազմավարական ճկունություն կամ strategic agility։ Եթե մի փոքր ավելի պարզեցնեմ այն, ինչ որ ես հիմա կարդացի, մի քիչ ավելի բարդ լեզվով միգուցե,
ասեմ, եթե դուք ուղղակի ստանում եք, եթե դուք recruitment-ով եք զբաղվում, այսինքն հավաքագրման մեջ եք ու ուղղակի պարզապես ստանում եք հաստիկներ եւ գնում եք արագ այդ հաստիկները համալրելու, դա ամենայն հավանականությամբ խոսում է նրա մասին, որ դուք չեք տիրապետում, չունեք այս ռազմավարական agility կոչված ռազմավարական ճկունություն կոչվածը։ Եթե դուք ունեք ռազմավարական agility, ռազմավարական ճկունություն, այդ դեպքում դուք անպայման հարց եք տալիս, թե ա, ինչի համար եմ ես սա անում, ինչ ստրատեգիկ ռազմավարական հարց է սա լուծելու եւ ինչքանով է սա բխում կազմակերպության շահերից, հա, եւ սա տարբերում է, սա կտարբերի լավ հավաքագրման մասնագետին, այսինքն հավաքագրման մասնագետին, ով որ տիրապետում է այս կոմպետենտությանը, այն հավաքագրման մասնագետից, ով որ չի տիրապետում այդ կոմպետենտությանը, հավաքագրման մասնագետը, որը տիրապետում է, տալիս է հարցեր, հասկանում է դրա ռազմա ինչ արած գործի ռազմավարական կապը եւ ռազմավարական նշանակությունը ընդհանուր բիզնեսի տեսանկյունից։ Մյուսը դա բիզնես գործառույթներ եւ լոգիստիկայի մասին է խոսքը գնում, առողջություն, ով որ հազում է մի հազացեք, հազալը հիմա ընդհանրապես մոդա չի, business operations and logistics, այդպես է հնչում դա անգլերենով, եթե մասնագետը հասկանում է կազմակերպության business գործառույթները եւ ֆունկցիոնալ առանձնահատկությունները, մենք կարող ենք ասել, որ այո, մարդը տիրապետում է այս կոմպետենտությանը, այո, նա տիրապետում է operations and logistics կոչված competency-ին։ Ինչա էլի պարզեցնեմ եւ փորձենք մի փոքր բացենք այս sub-competency-ը։ Եթե դուք աշխատում եք կազմակերպությունում, եթե դուք աշխատում եք օրինակի համար կազմակերպությունում, որը զբաղվում է ծրագրավորման սերվիսներ մատուցելով, կամ զբաղվում եք կազմակերպությունում, որը ունի որոշակի product, հա, ենթադրենք Telecom-ի product, բայց չեք հասկանում այդ կազմակերպության ընդհանուր, թե ինչպես է գործում այդ կազմակերպությունը, չեք խորանում դրա ներքին process-ների մեջ, չեք խորանում այդ ներքին process-ների ֆունկցիոնալ առանձնահատկությունների մեջ, այդ նշանակում է, որ ճիշտ ժամանակն է, որպեսզի դուք գնաք եւ սկսեք զարգացնել ձեր մոտ այս կոմպետենտությունը, որը իհարկե նշանակում է, որ ընդհանուր business acumen կոմպետենտությունը ձեր մոտ մի փոքր արդեն կաղում է։ Այսինքն, եթե դուք ինչ-որ մի բիզնեսի մեջ եք, անկախ երբեմն ես շատ հաճախ լսել եմ HR կոլեգաներից, հիմնականում ոչ նոր սերնդի HR կոլեգաներից, դե հա դե հիմա ծրագրավորողներ են, հա դե ինչ գործ ունեմ ես իրանց կոդերի հետ, կամ ես ինչ գործ ունեմ, ինչ հասկանամ ռամը ինչ է, կամ իրենք ինչով են զբաղվում, կամ ստենդափը որ ժամին է լինում, կամ նմանատիպ ինչ-որ մի հատ բան է, ասեմ, նորություն չի դա, բայց դուք որպես HR մասնագետը ոչ միայն պետք է, պարտավոր եք անպայման դա այդ ամեն ինչը պատկերացնել, այո, գնացեք, նստեք ձեր կոլեգաների կողքը, հասկացեք ընդհանուր ինչ կյանքով են իրանք ապրում, ինչ process-ների միջով են անցնում, որպեսզի կարողանաք պատկերացնել, թե ձեր բիզնեսը ինչով է շնչում եւ ինչով է արտաշնչում, ինչ նյուանսներ կան ձեր բիզնեսում։ Գնանք առաջ, մյուս սաբկոմպետենտությունն է, սաբկոմպետենտությունը, որը որ ես ահավոր շատ սիրում եմ եւ շատ հարգում եմ այս կոմպետենտությունը, սա խոսքը վերաբերում է իհարկե մարքեթինգին եւ վաճառքին։ 21-րդ դարի HR-նելով հանդերձ դուք չեք կարող անտեսել այս շատ կարեւոր կոմպետենտությունը, ու ինչպես դուք կարող եք հասկանալ, որ դուք ունեք այս նման competency։ Առաջնահերթ իհարկե դուք ունեք շուկայական գրագիտություն, եւ շուկայական գրագիտությունը ես նկատի ունեմ, թարգմանությունը կարող է մի փոքր հաջող չի ստացվել, այսինքն ունեք պատկերացումներ, թե որ շուկայի հետ եք դուք աշխատում, ունեք պատկերացումներ ձեր աշխատաշուկայի վերաբերյալ, ունեք պատկերացումներ կոնկրետ, դու գիտեք ձեր բիզնեսը ընդհանուր առմամբ, օրինակ դու գիտեք, որ դուք Telecom-ն եք, դուք արդեն պատկերացում եք Telecom-ի բիզնեսը, եւ դուք դրանից բխող պատկերացում եք աշխատաշուկան, գիտեք աշխատաշուկայում ովքեր կան, ովքեր որ հետաքրքիր են, եւ ոչ թե գիտեք այս միայն այս պահին, բայց նաեւ ռազմավարական վերլուծությանը կարող եք ենթարկել այդ ամեն ինչը եւ գալ որոշակի երկարաժամկետ կամ կարճաժամկետ եզրակացությունների եւ պլանավորման։ Դուք պատկերացում եք կազմ մարքեթինգի սկզբունքների մասին, այո, դուք կարողանում եք պատշաճին ներկայացնել ձեր կազմակերպությունը, երբ որ դա
պետք է, դու կարողանում եք օգտագործել սոցիալական մեդիան, Yoku, Tisha, ձեր կազմակերպության, որպեսզի ձեր կազմակերպությունը բրենդավորեք դրական տեսանկյունից, որպեսզի ասեք, նշեք այն բաները, որոնք որ ձեր կազմակերպությունում ուժեղ եք եւ դարձնեք դա հասանելի մեծ մեծ մասաներին։ Շատ կարևոր կոմպետենտություն է այս 21-րդ դարում, շատ կարևոր է եւ իրոք կարող է կարծրատիպ ստեղծվել, որ կարող է այսպեսի կարծրատիպ լինել, որ սա մի կոմպետենտություն է, որը բնորոշ է եւ թող սրանով զբաղվեն միայն հավաքագրման մասնագետները եւ թող միայն իրանք տիրապետեն սրան, բայց ես չեմ կիսի այդ կարծիքը, ես կարծում եմ, որ ցանկացած մեկը, ով որ աշխատում HR-ում, անգամ երբ որ դուք զբաղվում եք HR-ի ադմինիստրատիվ գործով, այսինքն դիմումներ եք սարքում, աշխատանքի ընդունման պայմանագրեր եք սարքում եւ այլն, դուք պետք է կարողանաք ունենալ այս կոմպետենտությունը, ունենալ այս կոմպետենտությունը, որ կարողանաք ճիշտ եւ շահեկան դիրքերից ներկայացնել ձեր կազմակերպությունը, երբ որ դրա կարիքը կա։ Ավելին ձեզ ասեմ, եկեք վաճառքները մի փոքր նաեւ խորացնենք, հա։ Մեր 21-րդ դարի կազմակերպություններում կան իհարկե եւ շատ շուտվանից կային իրականում հատուկ առանձնացված վաճառքի մենեջերներ, վաճառքի բաժիններ եւ դրան հատուկ բաժին կա, հատուկ հաստիկներ կան, բայց այդ չի նշանակում, որ դուք որպես HR չպետք է կարողանաք վաճառել ձեր կազմակերպության product-ը։ Ավելին ասեմ, դուք պետք է կարողանաք վաճառեք ձեր կազմակերպության product-ը եւ իհարկե հնաոճ է հնչում HR-ից, երբ որ HR-ը աշխատելով օրինակի համար բանկային ոլորտում, աշխատելով որևիցե բանկում, երբ որ դու իրան հարցնում ես, ասում ես, իսկ ի՞նչ քարտեր ես կարող եմ ձեռք բերել ձեր բանկից, ինքը ասում է, ես չգիտեմ ընդհանրապես, այդ հարցերով զբաղվում է սպասարկման մասնագետները, գնա մասնաճյուղ, գնա հարցրու։ Ոչ, դուք պետք է բավական լավ դիրապետեք ձեր կազմակերպության product-ներին եւ պետք է կարողանաք հարկ եղած պարագայում վաճառել։ Իհարկե ամենայն մանրամասնությամբ չէ, եթե բանկի մասին ենք խոսում հիմա այս պայդրությամբ, բայց համենայն դեպս այդ գոնը տակ այնպիսի ինֆորմացիա, որ ձեր դիմացինը ցանկանա օգտվի ձեր կազմակերպության product-ից։ Այսքանն էին սաբկոմպետենտությունները, այսքանն էր ինչ-որ որ ուզում էի պատմել ձեզ բիզնես Acumen-ի մասին եւ կուզենամ մի փոքր էլ ասել, թե ինչպիսի գիտելիքներ դուք պետք է ունենաք, որպեսզի կարողանաք այս կոմպետենտությունը ձեզանով անել, այսպես ասած։ Ամենակարևոր բաներից մեկը այդ էլի շատ հնացած կարծրատիպ է, որ մտածում են, որ HR-ը մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետը ընդհանրապես գործ չունի ֆինանսների հետ եւ իբբշե ֆինանսները առ սրանք ֆինանսները, դա իր գործը չթող դրանով զբաղվեն ֆինանսիստները, հաշվապահները եւ այլն։ Ոչ, ֆինանսական գիտագիտություն, ֆինանսական հաշվետվությունների կազմում, ֆինանսական հաշվետվությունների մեկնաբանումը, դա դուք պետք է տիրապետեք դրան որպես HR մասնագետ։ HR մասնագետ, որը ունի business acumen կոմպետենտությունը։ Դուք պետք է տիրապետեք վերլուծական տեխնիկաներին, դուք պետք է կարողանաք իրազեկ լինել վերլուծական գործիքներից, ինչպիսի վերլուծական գործիքներ կան, դա կլինի թե business intelligence-ի որոշակի գործիքներ, դա կլինի թե որոշակի վերլուծական գործիքներ, օրինակ, որոնք ստեղծում են Python ծրագրավորման լեզվի տեսքով։ Այդ ամեն ինչը դուք պետք է կարողանաք ճիշտ հետազոտել այդ ոլորտը եւ ուսումնասիրել, որտեւ սա շատ կարեւոր է։ Եվ ֆինանսական վերլուծությունների տեխնիկաները իհարկե պետք է անպայման մանալ, այսինքն ինչի հետ համեմատել։ Մենք խոսում ենք ROI-ից, այսինքն return on investment-ից ենք խոսում։ Այդ մի բանը, որ ցանկացած HR, ցանկացած որևիցե մի միջոցառում իրականացնելուց առաջ անպայման պետք է հաշվի առնի, թե ինչ ROI-ը ինքը ունենա, ինչ ROI ունի այս միջոցառումը։ ROI, return on investment, այսինքն ինչքանով այն ինչը, որ դուք անում եք եւ ինչքան գումար որ դուք ծախսում եք այդ HR միջոցառման, HR event-ի վրա, ինչքանով է դա ձեզ հետ վերադարձվելու, ինչքանով է արդարացնելու ձեր ծախսերը։ Եվ իհարկե մյուս բանը, որը ես շատ վերջին բանը, որը որ նշել եմ, գիտելիքի տեսանկյունից, որը որ խորհուրդ կտամ, որ դուք ունենաք անպայման, դա կոնկրետ ոլորտային գիտելիքներն է։ Վերադառնամ նախորդ ասացից, եթե դուք աշխատում եք ծրագրավորման կազմակերպությունում, որը տրամադրում է նման տիպ ծառայություններ, կամ կազմակերպություն, որը ունի իր ծրագրավորման ոլորտում է, բայց ունի իր product-ը, դուք պետք է բավականին լավ տիրապետեք կոնկրետ
կոնկրետ ոլորտին, հասկանա կոնկրետ եւ ծրագրավորման լեզուներից, գաղափար կազմեք եւ գաղափար կազմեք ձեր product-ի նյուանսներից եւ գաղափար կազմեք առասարակ թե ինչ է կատարվում գլոբալ միջազգային միջազգային շուկայում, այլ ոչ միայն ձեր կոնկրետ local շուկայում։ Վերջին բանը, որ կուզեմ նշեմ այս պրեզենտացիայի մեջ, ու ես շատ հավատացած եմ նրան, ինչը որ գրել եմ այս սլայդում, կա կարծրատիպ, որ HR-ը գործում է, HR-ը դա ադվոկատ է, որը որ փաստաբան է, որը որ պաշտպանում է միայն մարդկանց շահերը, HR-ը մենակ human resources, հա, it's all about human, ամեն ինչ մարդկանց մասին է, եւ իհարկե մենք միշտ մտածում ենք մարդկանց մասին, միշտ պաշտպանում ենք միայն մարդկանց շահերը, պաշտպանում ենք մարդկանց կազմակերպություններից, ուզում եմ ասեմ, որ նմանատիպ բան չկա ընդհանրապես, HR-ը գործում է հանուն կազմակերպության ռազմավարական շահերի, պաշտպանում այդ շահերը եւ հետապնդում դրանց արդյունավետ, շատ կարեւոր բառ այստեղ, արդյունավետ իրականացումը։ Սա չի նշանակում ոչ մի պարագայում, որ դուք անտեսում եք մարդկանց շահերը, բայց սա նշանակում է, որ դուք աչեք անտեսում մարդկանց շահերը հանուն կազմակերպության շահերի, որովհետև մարդիկ մեր բոլոր բիզնեսներում մենք ունենք մարդիկ, եւ իհարկե դուք եւ մեր բիզնեսները բոլորը հիմնված են մարդկանց վրա, եւ իհարկե բոլորս էլ պետք է պաշտպանենք, պետք է հոգանք մարդկանց շահերի մասին, բայց որևիցե դեպքում մարդկանց շահը կենտրոնական չի, հեկենտրոնականը կազմակերպության ռազմավարական շահերը, գլոբալ շահը։ Այսքանը ես փոքր ներողություն եմ խնդրում, եթե մի քիչ արագ ստացվեց ու արագ էի խոսում, եւ մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, որոնք որ կան, եւ ոնց անին ասեց, հնարավորություն ունեիք նաեւ չաթում էլ գրել հարցերը։ Ես stop անեմ sharing-ը, չտեմ հասկանում։ Կարաս չանջատես դեռ, մի հատ հարցերի կտորն էլ ավարտենք, հենց կարևոր գաղափարը կուզեի ասել։ Ես հիմա chat-ը scroll եմ անում, նայում եմ հարցերը, միչև ես հարցը կկարդամ, մի հատ հարց, որ ինձ մոտ կա ու ինձ են հաճախ տալիս, Իշխան կուզենայի դու եմ մեկնաբանես այդ մասը, որ օրինակ HR leader-ի համար, հա, senior ավակ մասնագետի համար, որ direct աշխատում են management-ի հետ, իրանց համար մի քիչ business acumen ձևավորելը ավելի հեշտ է դրվում ու ոնց որ ավելի հասկանալի, դու sense թենց ամեն օր դրա մեջ հարցը երկու կտոր ունի, հա, արդյոք ինքը տենց պարտադիր կոմպետենցիա է հենց ամենասկզբում է, այսինքն հենց սկսեցիր քո կարիերան HR-ում միացար, հա, կարանք ասենք, որ ինքը հենց այդ բայց սկսում ակտուալ դառնալ ու ամենալավ ճանապարհը հենց սկսնակ մասնակիցների համար, որնա բացի այն ինչ որ նշեցիր էլի, ոլորտություն ասեն հասկանալ են, եթե ջունիորներին պետք է, ապա իրանք ոնց պահեն այդ կարգը մենեջմենթի հետ կամ հասկանան բիզնեսը ոնց է գնում։ Այս հարցում էլի նայ մի փոքր էլի կկրկնվեմ, ամենակարևորը HR document-ը, բացի business document-ը, ինքը ես ասացի, որ իրան ժողովրդական լեզվով կթարգմանեմ որպես business քթացակ ունենալ, բայց մյուս թարգմանությունը, որ ես կտայ, սրան business բզբզանություն է, որ մարդը բզբզան լինի։ Կարևոր չի դու junior ես, senior ես, թե չգիտեմ mid level-ի մասնագետ ես HR-ում, եթե դու բզբզան ես, եթե քեզ իրոք հետաքրքրում ա քո բիզնեսը, թե որտեղ ես դու աշխատում, դու անպայման ձեռք կբերես այս կոմպետենտությունը։ Եթե դու կարողանում ես, իրոք հետաքրքրված ես այն նրանով, ինչ ոչ միայն դու տեսնում ես այն նեղ գործունեությունը, որը որ դու ես ծավալում, բայց փորձում ես հասկանալ պատճառը հետևանքային կապերը քո արածի մնացածի հետ, շատ կարևոր է, բոլոր, ես կարծում եմ, որ սա մի բան է, որը բոլոր մասնագետներին դավ կլինի հասկանալ, անգամ եթե դու որևիցե մի կազմակերպությունում զբաղվում ես, օրինակ նրանով, որ գնալիս ես առավոտը ամաններ ես լվանում ու մի հատ էլ երեկոյան ես լվանում ու գնում ես, շատ լավ կլինի եւ արդյունավետ կլինի ու բոլորին շահեկան, եթե դու հասկանաս, թե ինչքանով քո աման լվալը ազդում է բիզնեսի մնացած բոլոր ուղությունների վրա։ Այստեղ տալ հարցերը, հասկանալ իֆերը, եթեները եւ հարցնել անընդհատ ինչու ուսեն։ Ինչքանով այն իմ գործը, որը որ ես այդ թուղթը հրամանը, որ ես սարքում եմ, դա ինչ կապ ունի բիզնեսի հետ։ Ու ինչի՞ եմ ես այդ հրամանը այսօր սարքում։ Այդ ուղղակի խորհուրդս կարճելի ձևակերպեմ՝ լինել բզբզան, մաքսիմալ բզբզան։ Հասկանալ ինչ եմ ես անում, ինչի համար եմ ես դա անում։ Okay. Եվս մեկ հարց մեր մասնակիցների կողմից,
Քրիստինա Աթասյանն է հարցնում, արդյոք չկա ռիսկ անցնելու մասնագիտական սահմանները, նկատի ունեմ լինի կոնֆլիկտային իրավիճակ, որ նույն մարքետոլոգին դուք չգա, որ մենք անընդհատ խառնվում ենք իր հարցերին եւ գործերին։ Հարցը կարող է մի փոքր ճիշտ չեմ հասկացվել, հարցը խոսքը ոչ թե գնում է նրա մասին, որ մենք որպես HR խառնում ենք մարքետոլոգի գործերին, այլ խոսքը գնում է HR մարքեթինգի եւ HR բրենդինգի մասին, այ անին ես վերջերս Մագնուսով լավ պրեզենտացիա էր ունեցել employer branding-ի մասին, հա, խոսքը դրա մասին է գնում, այսինքն ոչ թե մենք խառնում ենք մարքեթինգի գործերին, այլ HR-ում կա առանձին միջուղ, որը HR մարքեթինգն է եւ դուք հաջողված HR-ը, դուք business acumen ունեցող HR-ը, եթե դուք դիրապետում եք մարքեթինգի բազիսային գիտելիքներին, եթե դուք կարողանում եք դա ձեր HR մարքեթինգը ճիշտ կազմակերպել։ Եկեք այսպես ասեմ, կան բազմաթիվ լավ կազմակերպություններ Հայաստանում, բազմաթիվ լավ հրաշք կազմակերպություններ, երբ որ դուք գնում եք այնտեղ եւ աշխատում եք, կամ չեմ ասում, ձեզ հրավիրում են ու դուք գնում եք սուրճ եք խմում այնտեղ, դուք դուրս եք գալիս տպավորությամբ ինչ հրաշք կազմակերպություն, հա, եւ նաեւ դուրս եք գալիս մի փոքր այն տպավորությամբ, բայց լավ, որ ասենց լավ հրաշքն է, ինչի դրա մասին ոչ մեկ չի ասում, ինչի դրա մասին միտեղ չի գրվում, ինչի դուք չեք բարձրաձայնում ձեր ուժեղ կողմերը, զուտ դրա այդ դրա մասին է խոսքը գնում, պետք չի խառնվել մարքեթինգի գործերին, ես ես դա խորհուրդ եմ տալիս, եւ ոչ էլ վաճառքի մենեջերների գործերին է պետք խառնվել, օրինակ նույն data art-ում, որտեղ որ մենք աշխատում ենք, մեր մոտ նաեւ կա վաճառքի մեծ բաժին կամ վաճառքի vice president-ներ, բայց այդ չի նշանակում, որ վաճառքով զբաղվում են մենակ իրանք։ Մենք ունենք նաև հատուկ մեր հրաշք բոնուսային համակարգ, որը կարճ ասած նրա մասին է, որ եթե դու էլ բերես հաճախորդներ, որ եթե դու էլ վաճառք իրականացնես, դու կունենաս քո ոնց որ համապատասխան բոնուսը։ Դրանով իսկ մենք խթանում ենք այն, որ բոլորը իրազեկված են կազմակերպության product-ից եւ բոլորը ուզենան այդ վաճառքը իրականացնել եւ պատշաճ ձեւով ներկայացնել կազմակերպությունը հարկեղած ժամանակ։ Okay, merci շատ, դուք համաձայն եմ։ Կարծում եմ ես մեկ հարցի ժամանակ ունենք, բիզնեսից Մելինա հարցում Ստեփանյան, բիզնեսի զարգացման համար, բայց ավելի կարևոր չէ, որ ամբողջ թիմի մոտ լինի զարգացած այդ կոմպետենցիան հավասարապես, այլ ոչ թե միայն մրցակա մասնակցի մոտ։ Իսկ նա բիզնես ակումենը բոլորին պետք է, թե միայն HR-ին այն պետք է, հիմա գիտենք պատասխանը այս հարցին։ Հա, պատասխանը իհարկե, այո, լավ կլինի, որ բոլորը ունենան, քան որ մենք այսօր խոսում ենք ֆունկցիոնալ մոդելի մասին եւ խոսում ենք հենց HR դոմեինի կոմպետենտության մասին, մենք անդրադառնում ենք, թե ինչու է սա պետք հենց MRK մասնագետին, բայց ես ընդունում եմ այս հարցը հռետորական եւ պատասխանում եմ միանշանակ, ես ինքս շատ կուզենայի, որ բոլոր մեր իմ գործընկերները եւ բոլոր առասարակ բոլոր բիզնեսներում բոլորը ունենային այս կոմպետենտությունը, որը բիզնեսը մենակ դրանից կշահի։ Ահա, օքեյ։ Եվ մի հարց էլ մեր Ալիսայի կողմից, Ահայան, Ալիսա ջան, դեպ մերսի քո դրական ֆիդբեքին, կարծեցի ուրախացանք։ Շատ այնց հայկական բան է հարցնում Ալիսան, իսկ եթե բիզնես ղեկավարը չի ուզում, որ HR մասնագետը խորանա բիզնեսի մեջ, արդյոք սա նշանակում է, որ դու լավ մասնագետ չես, այսքան դի պայքարել ՍՏԿ-ի հետ, թե ինչ։ Շատ հռետորական, շատ փիլիսոփայական կներեք, փիլիսոփայական հարց է, եթե որին ես մի քիչ կպատասխանեմ սենց փիլիսոփայական, կարծեմ Սոկրատներ, որ երբ որ իրան բանտարկել էին, ինքը ասեց, որ անգամ եթե դուք ինձ բանտարկեք, իմ ձեռներն էլ բանտարկեք, ես միևնույն իմ հոգին ազատ ամնալու, անգամ եթե ձեր դուք հիմա ինչ-ինչ պատճառներով աշխատում եք այն կազմակերպությունում, որտեղ որ business owner-ը, CEO-ն էական չի ով, ձեզ ասում է, որ գիտես ինչ, քիտդ մի կողի իմ բիզնես էս ոլորտին, գործ չունես, դու գնա քո recruitment-ը արա, ու դու ուրիշ ճար չունես, դա ոչ մի ձև ձեզ չի յետ պահում նրանից, որ դուք հետաքրքրվեք, որ դուք ձեր, այսինքն ձեր business acumen-ը զարգացնեք։ Եվ մյուս կողմից ես խորհուրդ կտամ ձեզ, որ փախեք այդ կազմակերպություններից։ Լավ կլինի, որտեվ ինչի փախեք, փախեք, եթե դուք իրոք ուզում եք զարգացում, փախեք, եթե դուք իրոք ուզում եք աճեք որպես HR մասնագետ, այս զուտ է դրա համար։ Բայց ոչ մեկ նաև այն փաստը, որ
չգիտեմ, որ ես հասկացա, որ հարցնողը չի այդ վիճակում, բայց եթե օրինակ այդ վիճակում գտնվող մարդը հիմա եկել է այս պրեզենտացիային մասնակցելու, ինքը արդեն այն բանտարկված մարդու տեսք ունի, որը որ հոգով ազատ է, բայց ուղղակի հիմա այդ վիճակում է գտնվում բանտարկված։ Okay, եւս մի քանի ավելի ընդհանրական հարց ունենք, բայց ցավոք ժամանակ մեջ արդեն սուղենք այնտեղ կարիերայի հետ կապված եւ այլն, վերջում բոլոր սպիքերներին անպայման այս հարցերը կտանք, ես ինձ մոտ նշում եմ, հա, կարիերա կառուցել։ Մի հարց էլ, որ իշխան հնարավոր է բիզնես հոտարությունը նորից մեկնաբանել, բայց կարծում եմ չէ, որովհետեւ արդեն ժամանակին է սուղենք, ցույց է հետագայում կամ իշխանին առանձին գրեք կամ իրա թոքը նորից լսեք։ Իշխան ջան, մերսի, հետաքրքիր էր։ Արդեն ունես ինչ-որ ամփոփելու, ավելացնելու բան։ Չէ, շատ շնորհակալություն, շատ հաճելի էր ու հուսով եմ connect կլինենք, եթե ինչ-որ հարցեր կլինեն, անպայման ասեմ, մտեք LinkedIn, գրեք, ես շատ աշխատում եմ, շատ արագ պատասխանեմ բոլոր նամակներին։ Իշխանը միշտ հասանելի է, միշտ 3 րոպեից պատասխանում է, այդ մեկը ես կփաստեմ հաստատ։ Մերսի քեզ շատ։